Ամեն ընկերներ, մենք դուրս եկանք արդեն, 3 ժամը լրացավ, ազատ արձակեցին, իմանալով մեր տղաներից մի քանիսին վնասվածք են հասցրել ոստիկանները ու հիվանդանոցում են, հիմա պիտի փորձենք ճշտենք, բայց ես սա պայքարը, բոլորս էլ պատրաստել ենք ու... Ես է, նորմալ է, սենց էլ պետք է լինի, ոստիկաններն էլ են հոգնել ես ամենիցի ճողորջան, ուղակի պտի չհոգնենք, չենք կչվենք ու շարունակենք, այս աճանապարը։ Այսօր ժամը 19:00-ին հանրահավաքա Ֆրանսիայի հրապարակում, հնչում եմ բոլորիդ յար մասնակցել, կամփոփենք օրը, կխոսանք մեր վաղվա ամերիկներից։